Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև նոր պատերազմի վտանգ Մոսկվան պետք է ապահովի հայկական բանակի մարտունակությունը վերջինս կարող է հարվածներ հասցնել Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղին։ Factor News.online-ը գրում է. Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր պատերազմի վտանգ ինչ պետք է անի Մոսկվան վերնագրով հոդվածում գրում է, որ Մոսկվան ահռելի սխալ է գործել թույլ տալով Բաքվին Թուրքիայի ներքաշել հակամարտության մեջ եւ ռազմական լուծում փտրել առանց Կրեմլի հետ հաշվի նստելու։ Այն ժամանակ կայել է Մոսկվայի ցանկությունը չկապել իր ձեռքերը հերթական պատերազմով։ Երևի այլ շահեր են եղել, քանի որ մեր Կրեմլյան, մեր պետական այրերի եսասիրական պրագմատիզմը ոչ մի դեպքում չպետք է մոռանալ։ Միայն հիշեցնենք, որ այն ժամանակ ռուսական լրատվամիջոցներն ակտիվորեն քարոզում էին այն միտքը, որ մենք սխալ դաշնակից ենք ընտրել Անդրկովկասում, որ մեզ պետք է համագործակցել հարուստ Ադրբեջանի հետ, իսկ խեղճ Հայաստանը միայն մեր ձեռքերն է կապում։ Այսպես թե այնպես այս պահին ունենք այն, ինչ ունենք, մասնավորապես Անդրկովկասում մեր դաշնակցի ռազմական պարտությունը Ադրբեջանի վրա ազդեցության փաստացի ամբողջական կորուստը, Թուրքիայի առավելագույնս ամրապնդվելը տարածաշրջանում եւ Ադրբեջանի ձգտումն ավելի ու ավելի շատ զիջումներ կորզել Հայաստանից, սպառնալով նրան ռազմական ագրեսիայով։ Ինչու է Ալիևն այդքան համարձակ դարձել, դա պարզապես գլխապտույտ է հաջողությունից, թե դրա հետևում ինչ որ մեծ լուրջ բան կա։ Հիմա վարկածի 3 տարբեր վարկած կա։ Առաջի վարկածով նա ինչ որ լրելիան պայմանավորվածություն ունի Կրեմլի հետ եւ խաղում է իր խաղակարտը։ Այս վարկածը շատ կասկածել ելի հետվում, բայց հավանաբար այդպես լինելը շատ բան կբացատրեր։ Երկրորդ վարկածն այն է, որ Ալիևը վստահ է, որ մոտ ապագայում Մոսկվան ժամանակ չի ունենա Անդրկովկասի համար, ինչը նշանակում է, որ անհրաժեշտ է առավելագույնս օգտագործել ներկայիս իրավիճակը, որը հնարավոր չի լինի հետագա տասնամյակներին, և սա արդեն շատ ավելի հավաստ է թվում։ Ամեն դեպքում բավականաչափ նշաններ կան Ռուսաստանի նկատմամբ ինչ որ խոշոր և ձգձգվող հակամարտության հրահրման։ Երրորդ վարկածն այն է, որ Ալիևը վստահ է, թե Թուրքիայի օգնությամբ կկարողանա հաղթել Հայաստանի, նույնիսկ եթե նրան օգնության հասնի Ռուսաստանը, իսկ դա Մոսկվայի համար թերևս ամենավտանգավոր իրավիճակն է, քանի որ այդ դեպքում դժվար թե հնարավոր լինի խուսափել կոնֆլիկտից։ Բաքվում հավանաբար գնահատվում են բոլոր գործոնները, և դա ոչ միայն ադրբեջանական բանակի որոշակի տեխնոլոգիական ու քանակական գերազանցությունն է հայերի նկատմամբ։ Կարևոր է նաև այն, որ Հայաստանում մշտական հիմունքներով տեղակայված ռուսական ստորաբաժանումները կայտնվեն ծանր իրավիճակում նյութատեխնիկական ապահովման դժվարությունների պատճառով, եթե Անկարան բացահայտորեն բռնի Բաքվի կողմը։ Կրեմլն այս դեպքում կկանգնի Վրաստանով Հայաստան զորքերի շտաբ տեղափոխման հարցը ինչ որ կերպ լուծելու խնդրի առաջ, ինչը հաշվի առնելով Մոսկվայի և Թբիլիսի հարաբերությունների ներկամակարդակը գրեթե անհնար է թվում։ Ճիշտ է, կլինի իրանական երկաթուղին, բայց այն ավելի երկար է, ավելի բարդ, որ ամենակարևորն այն կարող է կտրվել ադրբեջանցիների և թուրքերի հաջող գործողություններով հենց Հայաստանի Սյունիքի մարզում։ Այսինքն Ադրբեջանը Զանգեզուրի միջանցքը ճախկելով ոչ միայն լուծում է իր լոգոստիկ խնդիրներն, այլ նաև ամբողջությամբ կտրում է իր հիմնական թշնամու Ռուսաստանից, ինչ կարող է անել Մոսկվան հակամարտության ցումը կանխելու կամ ինչ որ կերպ դադարեցնելու համար, եթե այն բռնկվի։ Նախ պետք է հիշել, որ Հայաստանը հապ կանդամ է, և եթե Ռուսաստանը չկարողանա ապացուցել այդ դաշինքի արդյունավետությունը, նրա անդամների մեծ մասի մոտ հնարավոր կասկածներ կառաջանա, արժե արդյոք մնալ այդ կառույցում։ Իսկ դա արդեն իսկ խաթարում է անվտանգության ողջ համակարգը Ռուսաստանի ամբողջ շրջագծով։ Ուստի պետք է փաստել, Մոսկվան չի կարող թույլ տալ Հայաստանի հերթական ռազմական պարտությունն արդեն սեպական տարածքում։ Դա նշանակում է, որ պետք է որոշ տարբերակներ փնտրել Իլհամ Ալիևի ռազմական նկարտումներին հակազդելու համար։ Առաջին հայացքից ամեն ինչ միանգամայն ակնհայտ է, պետք է առավելագույնի հասցնել ռուսական զորքերի առկա խմբավորումն Հայաստանում, անհրաժեշտանել ամեն ինչ, որպեսզի այն կարողանա ռազմական գործողություններ իրականացնել լիարժեք շրջապատման պայմաններում բավական երկար ժամանակ։ Բայց այստեղ հարցն այն է, թե արդյոք Հայաստանում տեղակայված ռուսական ավիացիան կկարողանա երկար ու արդյունավետ դիմակայել թուրքական ավիացիային, քանի որ եթե ոչ, ապա բոլոր ջանքերը կփոշիանան և Ադրբեջանը ևս մեկ հաղթանակ կտոնի։ Ճիշտ է, կա հակաստման մեկ այս սցենար։ Մոսկվան պետք է ապահովի հայկական բանակի մարտունակությունը և վերջինս կարող է հարվածներ հասցնել Ադրբեջանի որոշ կարևոր ենթակառուցվածքային օբյեկտներին, մասնավորապես Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղին։ Ղարաբաղյան ուղղությամբ հնարավոր կլինի մտածել փոքր հակարձակման մասին, իսկ դա չափազանց ցավալի կլինի ինչպես ողջ Ադրբեջանի, այնպես էլ անձամբ Ալիևի համար, որը շատ ջանքեր է ներդրել Ադրբեջանի փրկչի կերպարով ներկայանալու համար։ Ղարաբաղում ցանկացած պարտություն նրա համար հիմողակի անընդունելի է, բայց Բաքուն անգամ իր ողջ ներուժով դժվար թե կարողանա ապահովել իր բանակի անդրաժեշտ որակական և քանակական գերազանցությունը Հայաստանի հետ ողջ սահմանին։ Բացի այդ, Մոսկվան կարող է փորձել խաղարկել Իրանի խաղակարտը։ Իսրայելի հետ Բաքվի սիրախաղից ու Թուրքիայի լուրջ զորացումից Թեհրանը ծայրաստիճան դժգոհ է։ Դժվար է ասել, արդյոք նա ռիսկի կդիմի միայն ակդիմակայել Ադրբեջանին ու Թուրքիային, բայց եթե լինի Ռուսաստանի ռազմական աջակցությունն, ապա հնարավոր է, իսկ դա արդեն շատ լուրջ սպառնալիք է Բաքվի համար։ Այսպես թե այնպես պետք է խոստովանել, որ Ղարաբաղի հարցի ռազմական լուծումը ոչ թե հանդարտեցրել է
իրավիճակը տարածաշրջանում այլ ավելի է բարդացրել այն, թե ինչպես Մոսկվան կկարողանա հանգուցալուծել այն եւ արդյոք ընդհանրապես կկարողանա դեռ բաց հարց է։ Սակայն պարզ է, որ գալիք ձմեռը եւ գարունը կարող է շատ զվարճալի լինել Մոսկվայի համար։ Ընդ որում հիմնական աշխարհակաղակական խաղացողները դեռ չեն էլ մտել գոտեմարտի մեջ։